7-րդ օրն է, որ կրակում են ամեն գիշեր։ Ու ժամերն կարծես թե պայմանավորված նույն ժամերին։ Գիշերվա մեջ մի 4-5 անգամ ու տենց անընդհատ 7 օրա տենց կրակում են։ Ու կարծես թե ոչ թե թիրախավորված, եթե նեղից գալիս է գյուղի տանիքների կպնում, թիրախավորված չի դառնում։ Թող նեղ իրանց փորձում օդ կրակեն, բայց եթե գալիս է գյուղա մեջ, գյուղի վրա չէ կրակում, դառնում է թիրախավոր։ Ո՞ր տների տանիքներին է կպել։ Այն տանն էլ է կպել, այն տանն էլ է կպել, պատերին էլ է կպել։ Հա, թիրախավորած են կրակում։ Գյուղացիները փամփուշտները հավաքել են։ Հա, եղել է, որ հավաքել են։ Ու ես անձամբ, ես այդ կրակոցի ժամանակ մեր հայատ կայնում եմ, լրիվ ձենը մաքուր, ոչ թե կրակոցի ձենը, այլ փամփուշտի ձենը վեր գնում է։ Մաքուր։ Որ թափվում է, այդքան շատ են կրակում, որ աղմուկ է լինում։ Թափել գնալ է, նա մի ուրիշ ձևի սուլում է, չէ՞, այդ բանը վեր գնում է, դիա։ Հա, ձեզ լսում է, պարզ։ Լրիվ պարզ լսում է։ Մի քանի տուն կա, որ բանը թափվել է ու գտել են, բայց նոր իջան, այն աղջկա ձեռքին տեսանյութ կար, հենց գիշերը 12:20 ինքը նկարել էր։ Եթե ուզեն կրակեն գյուղը վերացնեն, շատ հեշտ կանեն։ Եթե իրանք նման ցանկություն, ուղղակի խուճապ են, ավելի շատ, հա, իրանք օդ են կրակում, թափվում է գյուղի տանիքների վրա, բայց որ ուզեն գյուղին խփեն, գյուղացիների վնասեն, շատ հեշտ կարան անեն։ Թշնամու գործողությունները չեն կարող կանխատեսել ինչ կանեն։ Մենք չենք վստահում, բայց չեն անում։ Կրակում են գյուղի ուղղությունով, օդ են կրակում, թափվում է այստեղ։ Հետո իրանց մոտ տոն է, դա էլ կապ ունի, ու ժամերի հետ կապված Անցի 21-ին անցել է։ Ըստ իրանց բանի մի շաբաթ տևում է։ Դե այդ մի շաբաթվա ընթացքում իրանք, դե տեսնենք, գիշերը երկու անգամ ա եղել։ Ես մանկապարտեզում աշխատում եմ, դաստիարակ եմ, մենք մեր նույն օրակարգով աշխատում ենք։ Երեխաները հաճախում են, գյուղի բնակիչները իրենց աշխատանքներով գարնանացան։ Ամս 20-ից մինչև հիմա, ամս 20-ից մինչև հիմա կրակում են։ Էլի, թշնամու միտքը ինչ է։ Բայց չեք հասկանում ինչ է միտքը։ Երեկոն 10:30, 10:20-ից մինչև 5-ի կողմերը։ Եթե, բայց չենք հասկանում, թե ինչ է դա նշանակում։ Խուճապ է, էլի ուզում մատնել։ Խուճապի է ուզում մատնել։ Հա, ուզում են խուճապի մատնել տա, բայց դե չի կարա։ Մանրից է սկսվում, էլի։ Փորձում են, էլի, է որ ասում է այն ярավոտը կոխեն տան, տեսնան լաց ես ելնում ինչ ես, փորձում են։ Գիշերը երկու անգամ 12-ին, մեկ էլ 4-ին։ Վախուց արդեն դողում եք։ Ասում եք արդեն եկան։ Թշնամի պետությունը էլ ինչ է մտածում, նոր դավեր են նյութում, թե ինչ են անում, չեմ կարող ասել։